Շտապողության մեքենա եկավ իր համար է։ Հավանաբար, որովհետև առավոտյան ամեն դեպքում խնդիրներ ունի, եղել է։ Իմ տեղեկություններով այո։ Պարոն Հայրապետյան, իսկ դուք լսել եք նախաքննական մարմնի ձայնագրությունը, դա իր ձայնն էր, ինքն է կաշառք վերցրել, խոսել եք այդ Իշխանով, Իշխանով հերքում է պարոն Ղուկասյանը ամեն ինչ։ Նման որևէ հանգամանք պարոն Ղուկասյանը չի ընդունում։ Ավելին ասեմ, մեր նկարագրության մեծ մասը, որ այդպես նկարագրում էին, 24 թվական դեկտեմբեր, 25 թվական փետրվար։ 24 թվականի համայնքի ղեկավար չէր Վարդան Ղուկասյանը, ոչ էլ 25 թվականի փետրվարի։ ԹՊ-ի թեկնածուին կամ պաշտոնակատարային հարցերով, ինչու են նման բաներ տեղի ունեցել։ 6-7 դրվագից մեկն է վերաբերվում Վարդան Ղուկասյանի պաշտոնավարման ընթացքում։ Մի քանի օր առաջ ես Անդորրից վարչապետի հայտարարության իրականացման մասին դարձավ։ Այն է հեռացնել քաղաքական և հանրային դաշտից։ Քաղաքական դաշտից հեռացնելը հնարավոր է, իսկ հանրային դաշտից հեռացնելը հնարավոր է աստղաշնորհի ֆիզիկապես ոչնչացնելով, որի հետ կապված մենք հանցագործության հարուցում ենք ներկայացրել քննչական մարմիններին, բայց գտել են, որ դա քննարկման ենթակա չէ։